ասացի, ուշադիր չի։ Պարոն Փաշինյան։ Այո, 70%։ 70%-ը նրանք չեն, որ համ դժգոհ են, համ ընտրակաշառք են վերցնում։ 70%-ը նրանք են, ովքեր ընտրակաշառքով, գիտեք ինչ, ընտրակաշառքը չի, հանցակազմը չի դնում այդ բանը, բացատրությունը գոհ ես, թե դժգոհ ես։ Ընտրակաշառքով ես, քվեարկե ընտրակաշառքով, ուզում ես գոհ եղի, ուզում ես դժգոհ եղի, ուզում ես երջանիկ եղի, ուզում ես դժբախտ եղի, ընտրակաշառքով քվեարկող, ընտրակաշառքով քվեարկող է։ Գոհ ա, թե դժգոհ ա։ Եկեք դիալոգի չենք վերածում, հարգելի լրագրողներ։ Սա բրիֆինգ է, եթե հարցազրույցի ցանկություն ունեք, գրավոր դիմում եք։ Ես այդ հարցին էլ երեկ արձագանքեցի։ Էդ ում ձայներն, որ ասում են, իշխանությունը ձայներ ա կեղծել, էդ ում ձայներն են կեղծել, ասում եմ, այդ մարդիկ թող հրապարակ գային, ասեին, կեղծել ենք մեր ձայները։ Մի հոգի հացադուլ էր անում, էն էլ երեկ դադարեցրեց։ Շատ լավ։ Կարեն Երեխեք, հարց տամ, հետո կշարունակեմ։ Պարոն Փաշինյան, ինչպես դուք եք սիրում ասել, ըստ օդում կախված լուրերի համաձայն, դուք բավականաչափ զայրացել եք, այնքան եք զայրացել, երբ համացանցում տեսել եք Ազգային անվտանգության ծառայության աշխատակցի գլխավերևի տեսախցիկի արձանագրությունը, երբ Ռոբերտ Քոչարյանը փորձում է երկրից գնալ, այնքան եք զայրացել դա տեսնելով և լինելով պետականամետ մարդ, ծառայողական քննության անհրաժեշտություն եք տեսել, որպեսզի հասկանալի լինի, թե ինչպես է Անդրանիկ Սիմոնյանը թույլ տվել, որ այդ տեսանյութը հայտնվի համացանցում։ Ընտրություններից առաջ դատախազությունը հայտարարեց, որ Հայաստան Դաշինքի պատգամավոր Աղվան Վարդանյանի գույքը ապօրինի է, և մինչ օրս որևէ գործընթաց չենք տեսնում։ Ինչու է հապաղում դատախազությունը։ Միգուցե Աղվան Վարդանյանը մանկատներ և ծերանոցներ է թալանել, որ հարստացել է, լինելով սոցապնախարար։ Եվ ինչով է պայմանավորված, որ դուք, այ օրինակ, Աղվան Վարդանյանի նման, ներողություն, պատգամավորը, որը 2018 թվականին միակն էր, որ ձեր օգտին չքվեարկեց, դուք իր նկատմամբ որոշակի ձեր իշխանությունը որոշակի այսպես կարծես թե վերապահումով է մոտենում, բայց շարքային քաղաքացին, որը դժգոհել է ձեզնից և այդ դժգոհությունից ելնելով չի ընտրել ձեզ, անվանում եք կաշառակեր և պատրաստվում եք նրան բանտ նետել։ Շնորհակալ եմ։ Ճիշտն ասած, բան չհասկացա ձեր հարցերից։ Կարծում եմ, չեք կարող ինձ օգնել, որովհետև եթե օգնեիք, հարց կտայիք, որին պատասխանեի։ Դե ինչ կապ ունի դատախազությունը, ինչ հայտարարեց, ինչ կապ ունի իմ։ Շատ լավ, հայտարարել է, գնացեք դատախազությանը հարցրեք, ես ինչ կապ ունեմ դրա հետ։ Ես ասում եմ, ցանկացած մեկ իմ հանձնարարությունը չի վերաբերվում անձի։ Իմ հանձնարարությունը վերաբերվում է բոլորին, ովքեր ունեն ապօրինի գույք, պետք է վերադարձվի։ Հատիկ ու հատուկ, մինչև վերջին բոթասը պետք է վերադարձվի։ Էսա, դա ընդ որում դա հանձնարարություն չի, դա ժողովրդի արտահայտած կամքն է։ Հիմի Աղվան Վարդանյանը, էն մեկը, էն մեկը, ինձ համար ինչ տարբերություն։ Ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին, այդ հարցն էլ ճիշտն ասած չհասկացա։ Եթե հարցն էն էր ծառայողական քննություն նշանակել եմ թե չէ, ոչ, չեմ նշանակել։ Եթե հարցն էն էր զայրացել եմ թե ոչ, ինչի մասին պետք է ծառայական քննություն նշանակել։ Ինչի՞ պիտի զայրացնի, բայց ինձ զայրացնում է, չհասկացա, այդ որ ձեր լրատվամիջոցներում հայտնվում է, այդ կարա, որ ուրիշ լրատվամիջոցում է, ոչ, այդ ձեր լրատվամիջոցներում հայտնվածի հետ կապված կարծեմ ոչ միայն ծառայողական քննություն, այլև քրեական գործ կա։ ԱԱԾ աշխատակիցը կարա որոշի ցանկացած բան արտահոսի կամ չարտահոսի, ինչ պրոբլեմ կա այդտեղ։ Այսինքն իր տիրապետած ինֆորմացիանը կուզի կարտահոսի, կուզի չի արտահոսի։ Ինչ խնդիր կա այդտեղ։ Այն իրավասու անձինք, ովքեր ունեն իրավասություն դա այդ որոշումները կայացնելու, կարան կայացնեն։ Այ երբ որ այդ որոշումը կայացնեն մարդիկ, որոնք դրանք իրավասությունը չունեն եւ հասանելիություն չունեն, դա արդեն օրենքի խախտում է։ Նույնիսկ ես ընդհանրապես չեմ տեսել, դուք ինչի մասին եք խոսում։